Այս գիշեր Ուկրաինայի զինված ուժերը զանգվածաբար հարձակվել են Ռուսաստանի վեց շրջանների վրա։ Միայն Մոսկվայի մարզում 69 անօդաչու թռչող սարք է խոցվել։ Մոսկվայի մարզում մեկ մարդ է զոհվել և երեքը վիրավորվել են։ Վնասվել է առնվազն յոթ բնակարան։ Ռուսական տելեգրամյան ալիքները գրում են, որ անօդաչու թռչող սարքի բեկորներն ընկել են Ռամանսկոյեում բազմահարկ շենքի վրա։ Խոշոր հրդեհ է բռնկվել նաև Դոմոդեդովոյում Միրատորգի աշխատակիցների ավտոկայանատեղիում։ Այրվել է մոտ 20 ավտոմեքենա։ Շենքի վրա անօդաչու թռչող սարքի բեկորների պատճառով վնասվել է առնվազն յոթ բնակարան, հայտնել է նահանգապետ Անդրեյ Վարոբյովը։ Չերնիգովի, Սումիի և Դնեպրոպետրովսկի շրջաններից դեպի Մոսկվա արձակվել են նաև անօդաչու թռչող սարքեր, որոնք թռչում էին 6-ից 12 կտորից բաղկացած երամներով, որպեսզի հակաօդային պաշտպանությունը ժամանակ չունենա դիմակայելու համար, սակայն բոլոր 69 անօդաչու թռչող սարքերը խոցվել են։